ասկերից իրենից նողները, առաջին բարը, որ բոլորիս ավելին ձեզ պիտի ասեմ, աչքներդ լույս լինի։ Զույգ ծաղիկների սեր ու երջանկությունից ձեզ աշխարհի ամենաթանկ բանը դարովցությունն է։ Բարեկամներ, նաև այս գեղեցիկ խոսքերը եկ բոլորիս կողմից նվիր ենք մեր ծնողների ուշադրություն։ Որքան հոգի սուրբ նվիրում, որքան սեր ու երջանկություն, արևներ են մեզ նվիրում, ծնողները մեր սրբություն։ Ինչպես ամուր լեռու պատվար հայրն է, որ դու սատար կապնում, մայրը հազար կապնում ենա, զավակին է այն ընծայում։ Ես պահատրում եմ, բաժակներով ողջուր եք իրար, վերան ջիրյալով ծավերը ծնողների, աչքները դվրիս։ Բայլորի մասնողները չորսով կմատենան բոլոր սեղաններին, դիմավորեք մեր ծնողներին, թող կենացրիվի մեր ծնողներին, մոտենում ենք առաջին գլխավոր սեղանին, ամեցեք ծնողներ, դիմավորեք մեր ծնողներին, նրան կմատենան բոլոր սեղաններին, աչքներս, լույս։
նայես սիրով խոսքը դրամատրել մեկնարավասի, տատիկին Հրանուշտակյան մի պահ համեցեք, ես գիտեմ, որ դուք գեղեցիկ խոսքեր ունեք այս բանին ասելու, եկեք միասին լսենք այն բարեմաղթանքը, որ կլինի մեր սիրելի տատիկ Հրանուշը, քաղաքացու խոսքը մեր սիրելի տատիկին է։ Շնորհակալ եմ վստահության համար, իմ հայ ժողովուրդ, իմ լավ ժողովուրդ, քանի որ մեր նոր Հայաստան այն իրավունքը սկսել է Գյումրի քաղաքից, մի ներքին ծնտյան ուրախություն եմ ապրում, որ այսօր ես իրավունք ունեցա բարեկամանալ Գյումրի այն լավ ընտանիքի հետ, որի մեջ հիմա մենք վայելում ենք այս ուրախ պահը։ Ես շատ շնորհակալ եմ բոլորիցդ, որ խմեցիք տատիկ պապիկների կենացը, իսկ այժմ մեր հարգարժանքամադան երբ ասեց ծնողների կենացը, ես չգիտեմ, թե մտքումս ինչեր անցան և հոգումս ինչ տեղքեր առաջացան։ Ես ունեմ իմ որդուն և հասին, ունեմ Ահունին և մեր հարգարժանքն Ամոն Սարհատին, ես հպարտ եմ, որ ունեմ մեր ուճար տղա, որը ամբողջ կյանքում հետևելու է մեզ և ապրելու այնպես, ինչպես մենք ենք դասերակել։ Արմեն ջան, ցավը տանեմ, դու կարող ես հպարտ ու անվարան քայլել կյանքի դժվարին, բայց երջանկած տող արահետով, քանզի քո ծնողները քեզ տվել են այն ամենը, այն նախարդական բանալին, որով կարող ես բացել կյանքի դժվարին, բայց երջանկած տող այն արահետները ու այն բարդ խաչմերուկը, որով ապրում ենք մենք այսօր։ Ես հպարտ եմ, որ ունեմ քեզ, հպարտ եմ, որ ունեմ իմ այդային, ապրեք դուք և աշխարհում չկա ավելի մեծ երջանկություն, քան այն, երբ ընտանիքում իշխում է սերը, միաբանությունը և համերաշխությունը։ Ես սխալված չեմ լինի, որ ասեմ, այս ընթացքում ես Ահունին ճանաչելով զգացել եմ, որ շատ համով հոտով ընտանիք է, ես ձեր կենացն եմ խմում առաջինը, խմում եմ նաև աչքներս լույս լինի, խմում եմ իմ որդու և հարսի կենացը, քանի որ նրանք իսկապես արժանի զավակներ են։ Եվ եթե զարմանալի չլինի, ես կուզեի խոսքս ավարտել Շիրազի բառերով, որը մեզ շատ ծանոթ է մի բարեկամներին, կուզեի լսեք նաև դուք, սրտիս ծաղկած մի փունջ ես դու, իմ բալիկ, ուր էլ գնաս իմ շունչն ես դու, իմ բալիկ, բաժան սրտեն իրար կամով սիրոպես, սիրուցը զոր կամուրջ ես դու, իմ բալիկ, սիրի մորդ, բայց հորդ մի մորանա, չինար դարձիր իմ դրնից մի հերանա, բախտի ծառը թող միշտ բերքով կրանա, որ չիմանամ տրտունջ ես դու, իմ բալիկ, ստեղծված այս հնարավորությունից ուզում եմ խմել նաև ձեր կենացիք սիրելի բալիկներ, լինեք երջանիք, սիրով, միաբան, համերաշ, ես չեմ կասկածում, Դավիթ ջան, անունիտ արժանի որդի ես, դու Դավիթ էլ մնաս, իմ Լիլիթը, այլ երկնային, ես չեմ ասում գովեստի խոսքեր իրեն, բայց դու ինքներդ կտեսնեք, Լիլիթ ջան, բախտավոր լինես, Վալիթ ջան, լինեք միաժամանակ սերով ու համերաշ, անսահման երջանկություն ձեզ սիրելիներես, շնորհակալ եմ բոլորիցդ։ Իսկ ուր այդ ծավերը, ամգեղց ու բարի խոսկր ասող մեր տատիկ էին։ Բայոնեն միչ կասեն, թե ինչ գեղեցիկ երկերի շարան են ընտրել, որ պիտի նրիրենք ծնողներին, նղեր հանցնենք նրապսակների։ Այս Բայգանում ձեզ կասեմ, դուք դիմեք այսօր մեր լուսանկարիչ Արմենին, նա ձեզ կնկարի և Վարկյանն է, հետո նկարը կհասցնի ձեզ, բայց այդ ամենը գիտարնախ վճարովի։ Իսկ հիմա բարեկամներն են, I'm
մինչ կանդրադառնանք Երևանի հաջորդ օրգանիզին մենք անակնկա։ Նվեր է իմ ձեռքին է, տեսեք ով կդառնա այս նվերի տերը, ինչ պիտի անենք։ Նստած տեղերում, բոլորը ձեր ձեռքերին պահեք ձեր բջջային հեռախոսները։ Ընդամենը երեք հարց կտամ ձեզ, հարցի պատասխանները թվերով կլրացնեք ձեր հեռախոսը։ Վերջում, երբ որ ասեցիք սեղմեք զանգի կոճակը, կսեղմեք։ Պարզվում է դուք հավաքել եք իմ հեռախոսը համարը։ Ձեզանից նա, ում հեռախոսից առաջին համարը կֆիքս իմ հեռախոսը, նվերի տերը կդառնա հենց ինքը։ 055 թիվը գրեք ձեր հեռախոսներում։ Հիմա ուշադրություն լսում եք առաջին հարցը։ Պատասխանը գտնելով գտնում եք իմ հեռախոսամարի առաջին երկու թվերը։ Հարցը հետևյալն է. Արարատ ֆուտբոլային թիմը որ թվականին դարձավ չեմպիոն։ Հարց երկրորդ. Հայկական մեր այգուբենում որ երրորդ տեղն է զբաղեցնում կտավը։ Ձեռքի մատների վրա հաշվեք որն է կը թիմը գրեք ձեր հեռախոսում։ Եվ հարց երրորդ. Քանի ամիս ունի երկու տարի։ Թվերը գրեցիք, ես անեցի հեռախոսը տեսնել, ում հաղթական զանգը կստանամ առաջինը։ Զանգը դեռ չի եղել։ Տեսեք ով կժպտա բախտը առաջին զանգով, զանգը շուշացավ։ Իմանալ մեր հաղթողի անունը։ Բարի երեկո։ Ուրեմն ասեմ, զանգարով ինձ պիտի ասի իր անունը հեռախոսից, կրկին փորձեք։ Ես նրա անունը պիտի իմանամ հեռախոսից, որպեսզի արտանելի։ Սպասում եմ հաղթական զանգին։ Զանգը դեռ չի եկել։ Զանգը եկավ, ուշադրություն։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Որպես անջատում եք, եթե գումար չունեք, ձեր բարդը չի ժպտա, պիտի խոսեք ինձ հետ, ասեք ձեր անունը։ Զանգարեք նորից։ Եթե գումար չունեք, մեղավորը ես չեմ։ Դուք պիտի խոսեք ինձ հետ ձեր անունը ասելով։ Զանգը ստացա։ Բարի երեկո։ Ասեք ձեր անունը ազգանունը։ Ազգանունը։ Գրիգորյան Անյութա, դուք եք։ Ծավալը Անյութայից, այն արդար հաղթանա։ Անյութա, շնորհավորում եմ։ Առաջին զանգը ստացավ 30-ը, շնորհավոր ձեզ։ Կեցվել։ Այն հաղթանակը իրոք դա է, շատ արդար։ Իսկ հիմա ուշադրություն։ Այնքան եք լսել բաժակները։ Ժողովուրդ ջան, ուշադիր։ Այս կենացը պիտի նվիրենք բոլոր այն տղաներին, որոնք ձեռքերում է մեր խաղաղ գիշերները, նրանք ջիգան ուսապերը, հայոց բանակ, հայ զինվորը։ Բարք ու պատիվ քեզ հայ զինվոր, բարի ծառայություն, բարի վերադարձ հայ երիտու։ Բարի մեր բոլորի սանկությունն է մեր երկրում խաղաղություն լինի։ Մեր զինվորներն են բարով ծառայում վերադարձ հայ երիտու ընտանիք։ Բարձրացեք բաժակները, թող կենաց լինի մեր բոլոր հայ զինվորներինը, բարք ու պատիվ հայ զինվորի։ Նրան ձեռքերում է մեր խաղաղ գիշերները։ Մի գեղեցիկ երգ եկեք նվիրենք հայոց բանակում ծնած մեր բոլոր հայ զինվորներին։ Thank you.
Հայոց վարագինը հայցին բարի։ Իսկ իմ ամշատրությը, երեկոր ունի գլխավոր կենաց, որը այս բանին լսելու ժամանակն է եկել։ Ասում է, զորավոր է այն ազգը, որ ունի զորավոր ընտանիքն է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ստեղծվեց 35 նոր հայկական ընտանիք ու միացան 2 իրաշատ սիրով սրտեր։ Գիտեք, բոլորս եկել եք ձեր երջանկության օրը միասին կիսելու։ Այս երեսի խոսքերը, եկեք բոլորիս կողմից նվիրենք զույգ ծաղիկների, ուշադրություն։ Իմ սրտի խոսքը ձեր բաժակի մեջ թողինի դառնա, ձեր կենացնան վերջ։ 2 ծաղիկներ ծաղկեք 1 բարձին, 12 ծաղիկ ծնեք հայեցի։ Դուք 2-ով ծաղդառնաք մեծ անտառ, որը այցած կծաղկի անսպար։ Եվ խոր ծերության հասնեք այնպիսին, որ հակշեք սիրով գրկում ասիսի։ Լատ ջիտոնով ծաղկերը զույն ծաղիկներին։ Եվ ճանության առածեր, շտորավոշ։ Հայատրի մանորասերները 2-ով իրեն սիրո պտույտ եք կատարել սեղաններին մոտ։ Եկեք դիմավորենք նրան շտակ ու ասեն։ Այսօր օրը ձերն է, օրվա էպիկենտրոնում դուք է, երջանիկ ապրեք։ Գրավցեք դեր կատարել ձեր սիրո պտույտը բոլոր սեղաններին մոտ։ Դիմավորենք սոցիալներին։